մենք կնոջ շատ ավելի բարձր ենք դնում, քան ստեղ մենք կանք։ Առնվազն դա երևում է մեր վերաբերմունքը մեր մայրերի նկատմամբ, մեր ընտանիքում, բանում եւ այլն, էլի։ Հիմա որպեսզի ուդա հիմքնա, տղամարդը դրսում, աշխատում է, պաշտպանում է, կինը ներսում, ապահովում է օջախը, աշխատանքի բաժանում կա եւ դա նորմալ է։ Ու մեկ էլ սկսում են հաղորդումներ, հերոստացը միացած է, այդ խեշ կնոջը ասում են, այդ ինչ անում, որ այդ ամուսինը, ասենք ավտոյա քշում, դու չես կարա ավտո քշես, այդ շտանգա է բարձրացնում, խիկինը չի կարա շտանգա բարձրացնի, չգիտեմ, կամ եւ այլ եւ այլը, պետք է հավասարություն, բան եւ այլ եւ այլ, հերոստացության կանայք իրենք պահանջում են, որպեսզի իրենց դիրքը իջեցնեն տղամարդկանց մակարդակի, ու այդ պրոցեսը նենց է գնում, որ ավելի են իջեցնում, քան ստե տղամարդկանց մակարդակն է։